սկզբում բարդ էր, երբ որ հայրիկս, մայրիկս ինձ բերեցին, տեղավորեցին ու դուռը հետևից սիրուն փակեցին, գնացին, ես հասկացա, որ մի քիչ վախենալու է։ Ողջույն, ու այդ ողջույնն էլ շատ-շատ կապեց ինձ ու իմ հետևորդներին։ Get Ready With Me ֆորմատը ինձ թվում է ես եմ բերել Հայաստան, հենց ձայնով, այդպես առօրյա կերպով նկարելու, պես սկսեց իմ ակտիվը բարձրանալ, դիտումները բարձրանալ ու ինձ թվում է հենց այդ ֆորմատն էլ ինձ բերեց ինչ-որ կետի։ Մեկ ամիս անգամ մեկ նամակ չեմ ստացել, ինչ արժի կորսետը կամ ինչպես կարող եմ պատվեր գրանցել, ու ես հիշում եմ ընկերոջ ասում եմ, եթե 2 օր էլ այսպես շարունակվեց, ես այդ էջը փակում եմ, ինձ սա էլ պետք չի։ Կամ պապայիս ասում եմ, պապ, որ խնդրեմ ինձ նոր հեռախոս կառնես։ Հայրիկս ասում է, գնա ինքդ աշխատի։ Ես շատ-շատ մեծ մոտիվացիայով ընդունվել եմ համալսարան, հիասթափվել եմ շատ ուժեղ իմ մասնագիտությունից ու իմ համալսարանից ու որոշել եմ ուղղակի կողք դնել այդ ամենը ու անցնել իմ գործին, որովհետև այնտեղ գոնե ինձ գնահատում են։